Հայաստանում վերջի 20 տարում ԿՀԿ կարողությունների զարգացման եւ ԿՀԿ-ների դերակատարման ուղղված շատ ծրագրեր են արվել, բայց շահեկանորեն կառուցողական եւ խոսության հանձնառությունը որակապես տարբերվում է, որտեւ մարզային ամենա, այսպես նորաստեղ ՑԿ-ից միջև ամենա, այսպես ազդեցություն ունեցող ՀԿ-ն մայրաքաղաքային ներգրաված էին այս ծրագրի շրջանակներում եւ կարծում եմ ԿՀԿ-ները որակական մի նոր մակարդակի բարձացան այս ծրագրի շնորհիվ։ Շնորհակալություն ձեր ողջ թիմին, լավ աշխատանքի համար։ Իսկ կոնկրետ մեր նախագծի համար մենք էլ պատիվ ունեցանք եւ լավ հնարավորություն եւ առիթ կրթության ոլորտում լինելու, գլխավորելու այն ուրեմն ՀԿ-ների կոալիցիան, որ անցած արդեն 1.5 տարվա ընթացքում մենք ծրագրի շրջանակում աշխատելով իսկապես կարողացանք, հնարավորություն ունեցանք եւ ուրեմն կարողությունների իմաստով եւ գործունեության ազդեցության իմաստով ուրեմն որոշակի գործունեություն իրականացնել։ Մեր կոալիցիան հնարավորություն ունեցավ սկզբում, երբ որ մենք սկսեցինք, ի՞նչն էր գլխավոր խնդիրը, որի շուրջ մենք սկսեցինք համախմբել ոլորտային հասարակական կազմակերպությունները։ Մեր գլխավոր խնդիրը մասնագիտական կրթության աշխատաշուկայի կապի ամրապնդումն էր, երկրորդը կարիերայի ուրեմն խորհրդատվական համակարգի զարգացումը, որ հատկապես շեշտադրված էր հանրակրթության ոլորտում։ Այս երկու կարևորագույն խնդիրների շուրջ մենք սկսեցինք ձևավորել մեր կոալիցիան եւ հայկական կրթական ցանցը, որը այսօր համախմբում է 22 կազմակերպություններ, ներկայացված են Հայաստանի բոլոր մարզերը եւ մայրաքաղաքը գործունեություն ծավալող ոլորտային ՀԿ-ներ, եւ ես ուրախ եմ, որ մեր գործընկեր կազմակերպությունների հետ միասին մենք կարողացանք այդ ընթացքում հիմնախնդրի շուրջ իսկապես աշխատել։ Նախ մենք կարողացանք մեր գործընկեր կազմակերպությունների հետ մշակել սոցիալական գործընկերության համայնքային մոդել, մի մոդել, որ մենք ներդրեցինք խոշորացված համայնքների տարբերակում, դա Գորիս եւ Սիսիան խոշորացված համայնքներում էր, հայեցակարգը ներկայացվեց կրթության եւ գիտության նախարարության եւ տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարությանը, իրանք դրական կարծիք ունեցան այդ հայեցակարգի վերաբերյալ, հետագայում մենք ռեալ գործնական արդեն մշակեցինք նախագիծը եւ ներկայումս գործում է Գորիսում եւ Սիսիանում այդ ուրեմն համայնքային մոդելները մենք ներդրել ենք, եւ որպես մոդելներ իրենք կարողանում են խոշորացված համայնքի մակարդակում նպաստել ուրեմն աշխատաշուկայի եւ մասնագիտական կրթության կապի ամրապնդմանը, ինչպես նաեւ ուրեմն հանրակրթական դպրոցներում մասնագիտական կողմնորոշման եւ կարիերայի ուղղորդման խնդրի լուծմանը։ Մենք նաեւ հաջողություն համարում ենք, որ հնարավորություն ունեցա կառավարության կոնկրետ նախարարությունների հետ ձևավորելու աշխատանքային խումբ, նրանց հետ ունեցել ենք արդեն բազմաթիվ հանդիպումներ, ներկայացրել ենք ոլորտային հիմնախնդիրները, ներկայացրել ենք մեր հայեցակարգը, իրենք ուրեմն հնարավորություն ունեցել են նաև տեղերում դիտարկելու այդ արդեն կենտրոնների գործունեությունը, եւ նաեւ մենք պայմանավորվել ենք, որ մինչեւ այս մեկ ուսումնական տարին էլ մենք շատ ուրեմն հետևողականորեն դիտարկելու ենք ուրեմն ամբողջ գործընթացը, իրենց արդյունքների մասին տեղեկացնելու ենք, եւ արդեն մենք նպատակ ունենք, որ այս ուսումնական տարեշրջանի ավարտին այս մոդելը արդեն վերջնական փաթեթավորված տարբերակով մենք կարողանանք մեր շահերի պաշտպանության գործընթացը իր ավարտին հասցնել, այնպես որ այդ մոդելը կիրառվի եւ դրա համար տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների եւ կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությունները իրենց մասնակցություն ունենան այդ մոդելի հետագա ներդրման առումով։ Սա ես համարում եմ հաջողություն մեր ծրագրի առումով, եւ նաեւ կարեւոր, որ մենք արդեն ներկայացված ենք նաև այդ աշխատանքային խմբում մեր կոալիցիայի անդամները, եւ այդ հարթակը մենք անընդհատ ուրեմն ակտիվ ենք պահում եւ հուսով ենք, որ դա հնարավորություն կտա մեզ անընդհատ մեր երկխոսությունը շարունակել եւ կոնկրետ ոլորտային քաղաքականության բարելավման ուղղությամբ մեր կոալիցիայի ներդրումը հետագայում եւս ավելի շոշափելի եւ արդյունավետ լինի։ Շնորհակալություն։